Varilis bororin siriner, Christos tsnave haytnetsav. Baryavetis tses yev mes. Tok sharunakabar yev haratev lini Christosi haytnutyanu bororis kyanqi mech. Menk hunvar 6-in nshumenk voch miayn Christosi tsnendian, aylev 30 tari heto galu yev mkrtutyamb mes bororis Astso vortegrutyuna parkhevelu ton. Yev kanavor yerkinkhe batsvets Եվ Սուրբ Երրորդությունը մեզ հայտնվեց, սա կոչում ենք նաև Աստված հայտնության տոն։ Եվ նաև այո, Քրիստոսը իբրև մարդ, մարդկանց 30 տարի երևալով այսօր նաև Աստվածային հայտնություն ունեցավ, որ Աստվածը Աստծո որդի է։ Եվ պատվերն ունեցանք, որ լսենք իրեն։ Ինչպես բոլորը այդ ժամանակ մանավանդ Հովհաննեսի վկայությամբ ասվեց. Լսեցին։ Դա իմ սիրելի որդին, որ ունի իմ ամբողջ բարեհաճությունը, իրեն լսեցեք։ Սիրելիներ, կուզենամ, որ մենք այս երկու Քրիստոսի մկրտության և մեր մկրտության տարբերությունը և նմանությունը փոքրինչ խորհենք, մտածենք։ Քրիստոս մեղքեր չուներ, որ մկրտությամբ մաքրվեր։ Մենք մեղքեր ունենք, և Ադամից ժառանգած, և մերը վաստակած, որոնք հաճախ կոչում են սկզբնական կամ ամային մեղք և մեր գործածը կոչելով ներգործական մեղք։ Սրանք պայմանական են այնքանով բառային իմաստով միևնույն է։ Հարցը այսպես այստեղ այն է, որ Քրիստոս անապական է, Քրիստոս Աստվածորդի է, մարդու մարմնի մեջ լինելով հանդերձ մարդկային որևէ մեղք չունեցավ, ինչպես Պողոս Առաքյալն էլ ասում է, կրեց մարդկային ամեն բան, բացի մեղքից։ Մարդը մահկանացու է արդեն իր ծնունդով, որովհետև ադամորդի է, և հիմա մկրտությամբ դառնում է Աստվածորդի։ Եվ այս գիտակցությամբ կուզենամ, որ այս զուգահեռների մեջ Քրիստոսի մկրտությունը նաև օրինակ դիտարկենք մեզ։ Օրենքի տակ մտնել, մարդկային բնության օրենքի տակ, մարդկային մարմնի հոգնության, քաղցի, ծարավի, ցավի զգացողության և դրան զուգահեռ նաև կամավոր բարոյական օրենքի տակ մտնելու և օրենքի տակ եղողներին փրկելու համար, ինչպես որ փոսում ընկածին հաճախ փոս մտնելով են հանում վեր, ինչպես որ բանդ մտնելով ներսից բանդ ավերելով և այնտեղից հանելու ճանապարով է ազատագրումը, ինչպես որ Քրիստոս արեց, նաև մեռավ, իջավ դժոխք և այնտեղ ավերեց սատանայի միջնաբերդ եղող դժոխքը։ Հետևաբար սիրներ, այսօր մեր մկրտության նաև գիտակցության կարևոր խոկման նյութն ունենք, որ Քրիստոսի մկրտությունը միածին որդու, Աստծո միածին որդու, մարդու որդի դարձած և մկրտությամբ մեզ գալու, այդ օրինակը տալու գեղեցիկ հիշատակությունն է, բայց նաև կանչն է, որ մենք էլ մարդկանց որդիներս Աստծո որդի դառնանք մկրտությամբ։ Եվ սրա համար է, որ ամեն մի ծնված, մարմնից ծնված պետք է նաև հոգուց ծնվի, ջրից և հոգուց, հորը որդեգրվի Սուրբ Միրոնի դրոշմով և կերակրվի Աստվածային սեղանից, որ Սուրբ հաղորդությունն է։ Եվ այս գիտակցությամբ մենք մկրտության վերարժևորումը նոր աչքերով կարող ենք անել մեր կյանքում։ Քրիստոնյա ենք մենք կոչվում մկրտությամբ, իսկ Քրիստոս բառը նշանակում է օծյալ, օծյալ Տեր։ Մենք էլ ենք օծյալ դառնում Սուրբ մկրտությամբ։ Եվ Քրիստոսի մկրտության հանգամանքը տեսեք նաև Հովհաննեսի համեմատությամբ հրյաներին էլ և մյուսներին էլ ցույց տալն է, որ այո, սովորական մարդու պես եկավ և իրենց մեջ ընդունված արդեն հեղինակություն եղող Հովհաննես մկրտչից մկրտվեց։ Հիշում եք իր խոսքերը, ասում է, ես պետք է մկրտվեմ քեզանից, դու ես գալիս։ Եվ Քրիստոս ասում է, հիմա այժմ, այսպես պետք է, կարծես ասելով, հիմա խոնարհության օրինակն է պետք ցույց տալ, բայց հիմա է, միշտ չէ այսպես, որովհետև Քրիստոս միշտ չէ, որ խոնար վիճակի մեջ է լինելու, ինքը կամավորաբար դա ընդունեց փրկելու համար։ Եվ ուրեմն գալիս է պահը, երբ ոչ միայն իրեն մկրտողն է իրեն երկրպագում, այլև մենք բոլորս Քրիստոսի պատմական կերպար նախ լինելու գիտակցությամբ ընդունենք իրեն իբրև մարդուց ծնված, որ հավիտյաններից առաջ ծնված լինելով հորից, այժմ ծնվեց նաև մարդկային արգանդից, մորից։
Բայց դրանից չկորցրեց իր աստվածությունը, հա, չփոխվեց ոչինչ։ Դրա համար ասում ենք անփոփոխելի է։ Եվ ինչպես Սուրբ Ծննդյան ավետիսը գալիս երգում են, ձեզ չմեկնելով հորից Սուրբ Այրի մեջ բազմեց, չբաժանվեց հորից, երկինքը չդատարկվեց Քրիստոսից, որդի Աստծուց։ Եվ այս գիտակցությամբ էլ դարձավ իսկապես Հակոբի տեսիլքի համաձայն այն սանդուղքը, որով իջան և բարձրացան երկնքից երկիր, և երկրից էլ մենք բարձրանում ենք երկինք։ Սուրբ Մկրտությունը մեզ դարձնում է Աստծո որդի։ Սուրբ Մկրտությամբ մեր անուններն են գրվում կյանքի գրքում։ Սուրբ Մկրտությամբ է, որ մենք ստանում ենք Սուրբ Հոգու շնորհներ այս աշխարհում պատերազմելու բարի պատերազմը։ Դիվական զորքերի դեմ, մարդկային պատրանքների ու փորձությունների դեմ։ Եվ Սուրբ Մկրտությամբ է, որ մենք որդեգրություն ունենալով հորից, իրեն կոչում ենք արդեն Աբա Հայր, այսինքն որդեգրությունը ամբողջությամբ գիտակցության, սրտի, հոգևոր կենցաղավարության մեջ պիտի արտահայտվի, որ մենք իսկապես Աստծո որդիներ ենք, լույսի որդիներ, ցերեկվա զավակներ։ Ուզենամ, որ Սուրբ Մկրտությունը ամեն անգամ նաև այսպես վերարտահայտվի մեր մեջ, որպեսզի նաև ժամանակներից առաջ եղած 2000 տարի առաջ դեպքից ավելի մեզ համար այսօրվա առօրյա կարևոր հոգենորոգ նշանակություն ունենա։ Ապրենք իբրև լույսի որդիներ, իբրև Աստծո զավակներ, Աստուն որդեգրվածներ, ժառանգության խոստումներն ունեցող և հետևաբար Քրիստոսին ժառանգակից և Աստծո Սուրբ Հոգու տաճար, ինչպես ասում ենք Սուրբ Մկրտության պահին։ Թող Տերն օրհնի ամենքիդ և Սուրբ Ծննդյան այս 8 օրերի հոգևոր բերկրանքը նախերգանք որպես հավիտենական ուրախության, ձեր ներսում հաստատուն կերպով հրեշտակների ուրախության մասնակից դարձնելու գիտակցությունը տա։ Ամեն կիրակի ամեն աղոթքին գրկելով հոգով Աստծուն և Աստծո սիրո խոստովանություն հզգալով այս գեղեցիկ տոնի միջոցով։ Բարի օրհնյալ կիրակի ամենքիդ, Քրիստոսի Ծննդյան բարի ավետիսը դուք ևս, փոխանցող լինեք փնտրող և ծարաբաց շատ հոգիների։